Հայաստանի անկախության 75-րդ տարեդարձի կապակցությամբ Հայաստանի Հանրապետության հետ բարեկամական հարաբերությունների հաստատման, ամրապնդման և զարգացման համամարտային արժեքների պահպանության գործում ներդրած նշանակալի ավելի համար Հայաստանի Հանրապետությունում Սուրբ Աթոռի առաքելական նվիրյալ Ժոզե Ավելինո Բետանկուրին պատկերացրել երախտագիտության մեդալ։ Սա այն հնարավորություն է, որ մենք որպես պետություն կարող ենք մատուցել, ասենքը ձեզ այս պարգևին արժանացնելով փոխանցել միգուցե շատ փոքր այն ծառայությունների դիմաց, որ դուք կարող եք մեր պետության մեր ժողովրդի համար։